Հայր մեր, որ երկինքն ես, քո անունը սուրբ լա, քո թագավորությունդ կա, քո գամքը տլա, ինչպես երկինքը, այնպես ալ երկրի վրա, մեր ամենօրյա հացը տուր մեզ, այսօր, և Տեր ներիր մեր մեղքերը, թող մեր պարտքերը, ինչպես մենք կթողնենք մեր պարտապաններուն, և մեզ փորձության մի տար Տեր Աստված, այլ ազատ է չարել, քանի որ քո կտե արքայությունը, զորությունը և փառքը հավիտյանս հավիտենից, ամեն, հալելույա, ողջ փառքն ու պատիվը միայն ու միայն քեզ, մեր սիրելի Աստված, ամեն։ Սիրելիներս, մենք այսօր ունենք հրաշալի օր, մենք կհավատանք, որ Տերը երկնքեն հրաշալի խոսք ունի մեզի համար, այսօրվա խոսքը քրիստոնեության ողնաշարային ամենակարևոր թեմաները մեկն է և շատ կարևոր կյանքի մահվան իմաստով, նույնիսկ այդպես մենք կրնանք ասել, այսօր չափազանց տարածված է, ինչպես որ անցյալ անգամ մենք կխոսեինք կոնֆլիկտներու, այսինքն վիճաբանություններու, տարածայնություններու մասին, տարածված են այդ բաները ամեն ուրեք, ընտանիքներն սկսյալ մինչև միջպետական հարաբերությունները, որ լարված են այդ կոնֆլիկտները կամ պետություններու, տերություններու միջև, այնպես որ սիրելիներս, և այսօր այնպիսի թեմամը պետք է խոսիմ գարձես անցյալ թեմայի շարունակությունն է և չափազանց կարևոր է, ինչպես որ ասի ողնաշարային քրիստոնեության մեջ ամենակարևոր, ամենանշանակալի թեմաները մեկն է, որ կկոչվի ներում, այսօր մարդիկ շատ կարիք ունին, որ ներվին և մարդիկ նաև կարիք ունին, որ կարենան հնարավորություն ունենան նաև ներելու, ոչ միայն ներվին, այլ կարենան ներեն, որովհետև գիտեք շատ մարդիկ կհանդիպին ինձի հետ ու բոլորիս հետ կլա, որ շատ դժվարությամբ է, որ մենք կարենանք ներելու և պետք է նաև հասկանանք ինչը սեր է ներել, սիրելիներս, գուցեմ որ պարզապես սիրտդ բանաս և անցյալ քարոզի շարունակությունն է այսօր և ես կհավատամ, որ մենք բոլորս կլանք օրհնված։ Անցյալ անգամ մենք տեղը կարդացինք Կողոսացիներու նամակը կարդացինք, ուր որ ներման մասին և այդ բախումներու վիճաբանություններու մասին դեղեր, Կողոսացիս 3:12-15 արագ կրնանք աստեղը ամփոփենք, որ գսե ուստի Աստծո ընտրյալ սուրբերու և սիրելներու պես ձեր վրա հագեք քութը, ողորմությունը, քաղցրությունը, խոնարհությունը, հեզությունը, երկայնամտությունը իրարու համբերելով և ներելով, եթե մեկը մեկուն թեմ տրտունջ մունենա, որևէ բան մունենա մեկուն թեմ, թող ներեն, ինչպես որ Քրիստոսը մեզի ներեց, մենք ալ այսպես պիտի ներենք։ Կսե դուք ալ այսպես ներեք, ինչպես որ Քրիստոսը մեզի ներեց։ Մենք շատ լավ գիտենք, որ դեռ մեր մեղքերու մեջ էինք, Տերը մեզի սիրեց, Տերը մեզի ներեց ու Տերը ներող Աստված է, ողորմած Աստված է, գթառատ Աստված է, եւ մենք գիտենք, որ ամենից բոլորս հատ յուրաքանչյուրս ունենք մեր մեղքերը, որոնք որ ցավեցուցեր են Տիրոջը և շատ նաև մարդկանց ցավեցուցեր են, այնպես որ ներումը այնպիսի բան է, ոչ միայն Աստված մեզի գները, այլ նաև մենք պիտի ներենք այն ամենուն, որոնք որ մեզի ցավեցուցեր են, ու եթե մարդիկ կան, ովքեր որ պարզապես կսպասեն այդ ներմանը, մենք ալ երթանք, ձեռք մեկնենք իրենց, հաշտություն թող կնքվի մեր միջև, որովհետև Տերը ինչպես որ մեզի ներեց, մենք ալ մարդոց պետք է ներենք։ Քիչ առաջ ինչպես որ հայր մեր աղոթքը աղոթեցի եւ նորեն մենք կանդրադառնանք այդ կետերուն, ինչպես Եփեսացիներու մեջ 4-րդ գլուխի 31-ին 32 համարն ալ անցյալ անգամ գսեինք, որովհետեւ շարունակություն է, որովհետեւ եթե կա կոնֆլիկտ, եթե կա վիճաբանություն, տարածայնություն, հագասություններ, վեճեր, ուրեմն պետք է ամենավերջն ալ ներումը ու ես կհավատամ այս ներման քարոզով մենք կնիկը կգնքենք անցած ծառայության, անցած խոսքի։ Գսե որ ամեն թարնություն եւ փառքություն 4-րդ գլխի 31-ին 32-ն է ամեն թարնություն եւ փառքություն ու սրտմտություն եւ աղաղակ ու հայհոյություն վերցվի ցեզմե իրենց չարություններով մեկտեղ իրարու հետ քաղցր եղեք գտած ներելով իրարու ինչպես Աստված Քրիստոսով ներեց ինչպես որ Աստված ներեց այդպես ալ մենք պետք է ներենք իսկ հետաքրքիր է
շատ մարդոց հետ առնչվելով այս թեմայի հետ կապված, որ տեսեր են, որ ող կա, սրտմտություն կա, աղաղակ կա, տրտունջ կա, հայոյություն կա, ինչպես որ այստեղը գնշվի, կամ չարացած, ասանք սրտեր, երբ որ սիրտերին կփանան, ես կարծնեմ, իսկ դու ներեր ես, գխոսի ինչ որ բանով, գիտե որ ներումը պետք է, կարծնեմ, իսկ դու ներեր ես, կսե այո, անշուշտ գրնալալ մարդիկ ներած են, բայց ադենը մեկ, երբ որ շարունակեր եմ խոսիլը, սկացեր եմ, որ այդ մարդը միայն այդ խոսքով, որ այո ես ներեր եմ, միայն այդ խոսքով ներեր է, այսինքն միայն խոսքով կսե որ ներեր եմ, բայց իրականության մեջ, սրտի մեջ դեռ չէ ներած, որովհետև երբ որ ես կշարունակեմ խոսիլ, իր սիրտեն գելը նորեն այդ դառնությունը, նորեն գրնալ արցունքները տեսնիս, եւ կսկաս, որ այս մարդը դեռ գնքված, ասանք լման չափով չէ ներած, այո կփորձե ինքը չանք կնե, բայց դեռ չէ ներած։ Իսկ ինչ կսե ներման մասին Աստվածաշունչը, ինչ կնշանակի ընդհանրապես ներում, ինչ կնշանակի ներել։ Եկեք միասին փանանք Եբրայեցիս 8-րդ գլուխը 12-րդ համարը, հետո 10-րդ գլուխը 17-ն 18-րդ համարները, այնտեղ հստակ կերպով կնշե Տերը թե ինչ կնշանակի ներում։ Այդ խոսքերը եթե իրապես կնենք մենք, ուրեմն ներած ենք։ Եթե չէ, ուրեմն կնշանակի ինչ որ բան կա, լեղի արմատ մնացել է, թառն արմատ մնացել է մեր սրտերու մեջ եւ մենք կարիք ունենք, որովհետեւ եթե չներումը կա, ադի կա բեռը մեր մեջ, ադի արկելք ունի, ադի սխալ բան է մեր կյանքի մեջ, որ շատ եւ շատ այլ սխալ բաներու դուր գրնա բանալ։ Մինչեւ անգամ դեպրեսիոնի մեջ ենք մենք, ստրեսներու մեջ ենք մենք այն պատճառով, որ ներում չունենք, որովհետև մենք ինքներս չենք ներված։ Եկեք բանանք աստեղը եւ տեսնենք ինչ կսե Աստված, ինչ է ներումը։ Ուրեմն այսպես, Եբրայեցիս 8:12, հետո 10-րդ գլուխ, այսինքն 17-ն 18 համարները։ Վասնզի ես անոնց անիրավություններուն պիտի ներեմ եւ անոնց մեղքերն ու անօրենությունները ալ պիտի չհիշեմ։ Դերը գխոսի գսե որ ես անոնց անիրավությունները պիտի ներեմ եւ անոնց մեղքերն ու անօրենությունները ալ պիտի շատ կարեւոր բառ չհիշեմ։ Սիրելիներ, ներել կնշանակե մոռնալ։ Ներել կնշանակե չհիշել, չխոկալ, չմտորել այդ հարցի շուրջ, որ արդեն անցեր է, կացեր է ու նույնիսկ եթե նույնիսկ կբացվի հանկիստ կարելի է ժպտալով ասել որ ես այդ թեմայով չեմ ուզեր խոսիլ, ես արդեն ներեր եմ, ամեն ինչ հրաշալի է։ Ասի կնշանակե ներել, ասի կատարյալ ներման մասին է խոսքը, որ մենք մարդիկս մեղքեր գործելով մենք գիտենք որ բոլորը գրված է մեղանչեցին եւ Աստծո փառքեն պակսեցան, մենք ինքներս կարիք ունենք այդ ներման։ Երևակայեք Աստված անընդհատ հիշեցնե մեզի որ դուք այս մեղ կրերեք, դուք այս մեղ կրերեք, իսկ Աստված կսե որ անոնց անիրավությունները պիտի ներեմ եւ անոնց մեղքերն ու անօրենությունները ալ պիտի չհիշեմ։ 17-րդ համարը 10-րդ գլուխի գսե, յետ կգսե անոնց մեղքերը եւ անոնց անօրենությունները ալ պիտի չհիշեմ, ուստի երբ անոնց թողություն տրվեցավ, թողվեցավ, ներվեցավ, եւս մեկ բառ, որ ներման հետ կապ ունի, այդ թողությունն է, մեղքերու թողություն, այլևս կսե, այդ որ մեղքերը որ թողություն տրվեցավ, մեղքերուն թողություն տրվեցավ, ալ մեղքի համար պատարակ, զոհ պետք չէ։ Երբ որ մեղքը ներված է, ադոր համար այլևս կսե Աստված, զոհ պետք չէ, անց կեցավ, այլևս ներվեցավ, եթե համեմատենք գիրքի հետ նոր էջ, ջերմակ էջ, նոր սև թանակ, որպեսի գրես նոր, կյանքի նոր շարունակություն, այլևս հիներն անցան, ամեն բան նոր եղավ, Աստված ասիկա կուզեսել, մոռացության լիճը նետելով այն ամեն ինչ որ անցյալի մեջ տեղի ունեցած։ Ասի կնշանակի ներում, ասե կատարյալ ներում է, ու եթե դու հիմա քեզի բռնես որ դու նա լսես որ այո ասում եք ու ներեր եմ, ընտանիքիս անդամի ներեր եմ, ամուսինիս, կնոջս, երեխաներուս, ծնողքիս ներեր եմ, ասինչ մարդուն, ընկերոջս, բայց այս բաները դեր դագավին քովը դեր այդ լեղի, այդ հիշողությունները կան, անընդհատ ցավեցնող, որ գուքա անընդհատ միտքդ, ուրեմն կնշանակի դեր ներման հետ կապված խնդրեմ ունիս, սիրելի եղբայրս կամ քույրս։ Այնպես որ այսօր ես գավադան որ Տերը յուրահատուկ ազատագրող զորություն կհաղորդե քեզի եւ դու իրապես համ ներված կլաս, եթե մեղ ես գործած,
Համալ կներես ուրիշներուն Հիսուս Քրիստոսի զորավոր անունով ինչպես որ Քրիստոսի արյունը մաքրեց մեզի այնպես ալ գմաքրե ամեն տեսակ անօրենություններեն մեղքերեն ու մեզի ճունենալ ջերմակ կգեցնի իր գահի արչև Տեր Հիսուսի զորավոր անունով գիտեք ներումը այնպիսի բան մնե որ շատ ոչ շատ բոլոր ուսմունքներն են որ ադոր մասին շատ կխոսին Շատ կրոններու մասնակետ եմ նաև ես, որովհետև իմ մասնակետությունը շատ մոդ է կրոնակիտությանը եւ հետո էլ աստվածաբանությունը ես լավ ուսումնասիրել եմ, դարբեր կրոններ ուսումնասիրել եմ, չկա կրոմը, չկա ուսմունքը, չկա փիլիսոփայությունը, որ այդպես լավ պատկերեն ներումը, ինչպես որ քրիստոնեությունը Եվ ես հերթական անգամ գսեմ, որ քրիստոնեությունը գրոնք չէ, քրիստոնեությունը ճշմարտությունն է, այսինքն մեր ապրած կյանքն է քրիստոնեությունը, մեր ապրած կյանքը Աստվածաշունչեն դուրս չէ, ամեն մեր ապրած կյանքը, ամեն երկվարգյաններով, ամեն վարգյաններով, ակնթարթներով գմտնե մեր Սուրբ Գիրքի հետ, քրիստոնեական Սուրբ Գիրքի հետ Չկա քրիստոնեություն առանց ներման։ Եթե դու գլսես, որ քրիստոնյակ ու եղբայրները կամ քույրերը գսեն, որ մենք բիչիներ ենք ապա իրենք քրիստոնեության հետ կապ չունեն, որովհետև Քրիստոսը հենց ներումն է։ Քրիստոսը Աստծո որդին էր, որ եկավ այս աշխարհ, արյուն թափեց, որբեսի մեղքերու թողությունը լա, քավությունը լա եւ մենք ներվինք։ Ամեն փառք Տիրոջը։ Հալելույա։ Ուրեմն չկա քրիստոնեություն առանց ներման, իսկ ներման արմատը սերն է, գթացությունն է, ողորմածությունն է։ Եթե մենք ողորմած չլանք, եթե մենք սիրող չլանք, հնարավոր չէ որ նաեւ ներենք։ Գիտես այսպիսի հրաշալի խոսք մը գա Աստվածաշունչի մեջ, որ կսե սերը գծածկե մեղքերու շատությունը։ Հետաքրքիր բան մն է ասի գա։ Եղեր է որ շրջանագի մեջ եղած ենք, օրինակ, քանի մոկիով ու պարզապես ինչ որ բաներ տեղի ունեցեր է, գորշ բաներ, ասանք մշուշոտ բաներ, որ այդ պահուն չեմ նկատած ես։ Հետո երբ որ եկած եմ սկսել ինչ որ քննարկումը մտեր իմ շրջապատով ու հանկարծ ինչ որ մեկը կրնա ասել նկատեցիր այս մարդը ինչ երավ ասենք գսեմ չէ չնկատեցի գսե դեսար ինչ ասավ աս խոսքը որ ասավ գսկաս ասանք դեմքի արդայությունը փոխված եւ այլն ու շատ հետաքրքիր է մարդիկ կան չենալ լսած չենալ տեսած ոչ ալ հաշվի արել են թե ինչ է եղածոն բայց մարդիկ կան գրնալ բատնություն դարձուցած են ադիգա Իսկ ինչ կնշանակի ադի, որովհետև at սերը չկա որ օրինակ տեսնե ու պարզ համարե at ամեն ինչ որ եղավ։ Մեկում գարցես կսե, բայց պարզ է, նորմալ մարդը ասիկա ուզեց ասել, ինչու նեղվեր ես։ Մյուսը կսե, չէ, դու ինչ հասկացար, ասոր տակը խորունկ բան կա, ասոր տակը ենթատեքստ կա, ինքը ասանք որ ասավ նկատի ուներ անանք։ Գիտա ինչպես որ շատ աղանդավորներ օրինակ Սուրբ Գիրքը կգարտան սևով ջերմակի վրա գսեն ասի որ գսվի այսպես նկատի ունի այնպես սիրելիներ Աստված ինչ որ նկատի ունի այսպես նկատի ունի այսպես սևով ջերմակի վրա ես այսպես եմ ընդունած Սուրբ Գիրքը եւ այսպես կգարտամ այնինչ նամակ որ Տերը գրել է ինձի ես գիտեմ որ Աստված իհարկե փոխաբերություններ կան որ երբ որ Հիսուս գսե օրինակ ցերկը գդրե չի նշանակեր ցերկդ գդրե ադի ուրիշ բան է երբ որ գսե ինքը Հիսուսը բժշկող Աստված է որ մարդոց ցերկերը կբժշկեր մարդոց աչքերը կբժշկեր ինքը չի գնարսեր հետո կնա աչքը թանե ասոնց մասին չեմ խոսիր ես կխոսիմ հստակ ճշմարտություններու մասին որոնց մասին հստակ Աստծո խոսքը գխոսի ինչու գսեմ սերը գծածկե մեղքերու շատությունը որ երբ որ այդ տեսակ բաներ գլա որու մեջ որ սերը քիչ է ինքը կնկատի at ամեն ինչ որ տեղի ունեցած օրինակ ասենք թե ինչ որ դեպքի առիթով ասենք թե մեկը տեսա որ բան մը եղել է մյուսը չի նկատեր իսկ մյուսը կնկատի իսկ սերը չի նկատեր at մեղքերու շատությունը գրնալը իրավ ճիշտ է մարդը ճիշտ է որ իրավ մեկը քննադատություններ է վիրավորական խոսքեր խոսերը բայց եթե մեկը չնկատած ալ ավելի բարի է այսինքն սիրտը որ չի նկատիր կամ կնկատի գսե հիմա մարդ էր ասավ ասպանը այսինքն սիրտը ալ ավելի բարի է ավելի աստուծմով լեցված է որ չի նկատեր այս խոսքը կկատարվի սերը կծածկե մեղքերու շատությունը հետաքրքիր դեպքը բադավահեր է մեր հետ որ մեր եկեղեցի սկիզբն էր մեր եղբայրները մեկը որ այլագրոն էր դարձավ քրիստոնյա մեր աչքի առջև դարձավ քրիստոնյա մենք բացարձակ ներում թեմայով չէինք խոսած եկեղեցի մեջ բայց բոլոր քարոզներու բոլոր ուղերձներու ընթացքին հնարավոր չէ որ մենք չանդրադառնանք այս բանին որովհետև ինչ քրիստոնեություն առանց ներման առանց սիրո
Եկավ վկայեց, որ գիտեք իմ ընտանիքի մեջ անհաշտություն էր, բայց չէ որ ես ամեն անգամ եկեղեցի գուկայի եղբայրներու հետ, քույրերու հետ եկեղեցի գուկայի, այսինքն ինքը տանողն է նույնիսկ ավտոբուսով, մեծ ինքնաշարժով, անընդհատ կվկայեր, որ եղբայրներես ու քույրերես ներում եմ սորված եւ քացեր եմ իմ ընտանիքի մեջ ներումալ սորվեցուցեր եմ իրենց եւ հիմա բոլորս իրար ներած ենք եւ մենք միապան ենք եւ համերաշխ ենք։ Ու գսե ներում եմ սորված, բայց ես մտածեցի, որ ես ներում չեմ քարոզած։ Հետո հասկացա, որ իմ ամեն քարոզնալ որպես Քրիստոսի բերանեն դուրս եկած խոսք անպայման ներում կներառե իր մեջ։ Անպայման չկա քարոզ, որ սիրո եւ ներման հետ կապ չունենա, այնպես որ բարի կալուստ քրիստոնեություն։ Ինչպես որ քիչ առաջ ասի, որ մենք կանադառնանք հայր մեր աղոթքին, հայր մեր աղոթքի մեջ շատ հետաքրքիր բան կա, որ գսե Հիսուսը կսորվեցնե Մատթեոս 6-րդ գլուխի 9-15 համարներու մեջ ինքը գսե ով հայր մեր որ երկինքն ես քո անունը սուրբը լա հետո գսե որ ները մեր մեղքերը գսե քու թակավորությունդ կա քու կամքը տլա մեզի ները մեր պարտքերը կամ մեղքերը ինչպես ալ մենք կներենք մեր պարտականներուն տեսեք հոստեղը համեմատությունը կմցնե ները այնպես ինչպես ես Ուստի եթե դու հայր մերը կաղոթես այսանք համարցակ, հոստեղը պետք է ուշադիր լաս, որ դու տիրոջը գսես ները ինձի այնպես ինչպես ես։ Այսինքն եթե դու չես ներած, ինչպես պիտի Տերը ները, եթե դու գրչակես այդպես քու բերանով, դու այդպես կավադաս, դու չես ներած։ Ուստի քեզի գսեմ եղբայրս կամ քույրս, որ անպայման ները։ Խնդրեր տիրոջը թող օգնե, որ քեզին քեզի ցավցնողներուն, ովքեր որ պարտական են քեզի դու բաց կես իրենց։ Ու հետո արդեն կսե մեզի փորձության մի տանիր, հապա չարեմ մեզի ազատե։ Ու 14-րդ խոսքի մեջ ամբողջ հայրմերը շատ լավ խոսքերու հաջորդականություն հրաշալի աղոթք, որ Տերը մեզի սորվեցուց, Տեր Հիսուսը սորվեցուց, 14-րդի մեջ հետ գրություն գնա, այսինքն նորեն կշեշտադրե գարձես այդ ուղերձեն վերջ, հայրմեր սորվեցնել են վերջ, մեկ հատ եւս Փամը ունի սելու տեր լրացուցիչ։ Գսե վասնզի 14-րդ խոսքը գարտան 6-րդ գլխի։ Վասնզի եթե դուք ներեք մարդոց իրենց հանցանքները ծեր երկնավոր հայրնալ ձեզի պիտի ները։ Հիսուսը ինչու հայրմերը ամեն ասել են վերջ։ Նորեն եւս մեկ անգամ ասի գիշեցնե, ուրեմն որքան ողնաշարային է, որքան կարևոր է այս ներում թեման, որ նորեն գիշեշտատրե, նայեք հա, գարձես թե այս հոգին գա, այս խոսքի երանքը գա, նայեք հա, վասնզի եթե դուք ներեք մարդոց իրենց հանցանքները, ձեր երկնավոր հայրն ալ ձեզի պիտի ները։ Իսկ եթե դուք չներեք մարդոց իրենց հանցանքները, ձեր հայրն ալ ձեզի պիտի չներե ձեր հանցանքները։ Հանցանքներ, բարդկեր, մեղքեր Այս բոլորը կշեշտվին մեր Տեր Հիսուսի կողմեն, որ մենք հասկանանք, որ որքան կարևոր է, որ մենք բաց ցկենք, ներենք, մոռացության լիճը նետենք, մոռնանք այն ինչ որ մեզի երեր են, որտեվ Տերն ալ մեզի ներեց ու մոռացության լիճը նետեց այն մեղքերը, այն հանցանքները, այն պարտքերը, որ մենք էինք թույլ տված մեր կյանքի ընթացքին։ Ղուկաս ավետարանի մեջ շատ հետաքրքիր պատմություն կա 17-ի 1-ին 5-ը, եկեք կարդանք։ Հիսուսը ասավ իր աշակերտներուն. Անգարելի է, որ քայթակղություններ չկան, բայց վայ անոր, որուն ցերքով գուքան, ավելի աղեկ է, ավելի լավ է, որ անոր պարանոց են վիզեն իշու չաղացքի քարմը գախվի ու ծովը ցկվի, քան թե այս պզդիկները մեկը քայթակղեցնե։ Սկուշություն ըրեք ձեր անձերուն Եթե քու եղբայրդ քեզի թե մեղք գործե, մեղանչ է, հանցանք գործե, քեզի վիրավոր է, հանդիման է զանիկա, եթե ապաշխար է, ները անոր, եթե օրը 7 անգամ քեզի թե մեղանչելու ըլա, կամ մեղանչ է, օրը 7 անգամ դառնա ու քեզի էսե կապաշխարեն պետք է ներես անոր Հիսուսը իր աշակերտներուն գսե, ուշադրություն դարձեք։ Քանի անգամ գսե Հիսուսը, օրը 7 անգամ, եթե քու թեմդ մեղք գործե, հանցանք գործե, քեզի վիրավոր է, դարձիր հանդիման է, եթե ապաշխար է, ները։ Ու տեսեք հետո ինչ գսե։ 5-րդ խոսքը շատ հետաքրքրական է։ Կրնալալ մենք աղոթք բարձրացնենք առ Աստված, երբ որ հավատքի պետքություն ունենանք, ասենք
Տեր իմ Աստված, ինձի հավատք տուր։ Աստվածաշունչը հստակ կսե, հավատքը գուկա լսել են, լսելը Աստծո խոսքն։ Այսինքն երբ որ Աստծո խոսքը գլսես, հավատքը գուկա։ Հիմա դու Աստծո խոսքը գլսես ու քուներս այդ հավատքը գաջի կբարձրանա։ Բայց տեսեք ոստեղը առաքյալներեն մեկը, առաքյալներ ավելի, ճիշտ, ըսին Տիրոջը։ Մեր հավատքը ավելցուր։ Հետաքրքիր է, երբ որ հրաշքներու հետ կապված բաներ գլար, աշակերտները չսին, չեգանսին մեր հավատքը բարձացուր։ Երբ ըսին մեր հավատքը բարձացուր։ Երբ որ Տերը հրահանգ տվավ պատվիրեց, որ 7 անգամներ են։ Հոստեղ են հստակ է, թե որքան դժվար է մարդոց համար ներելը, որ պետք է 7 անգամ օրը ներեն։ Ադոր համար աշակերտները այլայլվեցան, ասին Տեր, մեր հավատքը ավելցուր, թե չէ ինչու ոստեղը պիտի շեշտվի, մեր հավատքը ավելցուր, եթե կապ չունենա ներելու հետ։ Հետո այս պատմության շարունակությունը յուրովի։ Մատթեոս ավետարան 18-րդ գլուխ 15-ին 22 հետո մինչև վերջ կգարտանք այս պատմությունը։ Մատթեոս 18-15-ին 22։ Հիսուսն է խոսողը, անցյալ անգամ ալաստեղը կարդացինք, բայց այս անգամ ներման տեսանկյուն են, ոչ թե վիճապանության, տարածայնության տեսանկյուն են, այլ ներման։ Եթե քու եղբայրդ քեզի թե մեղան չէ, գնա հանդիման է զանիկա, երբ որ տուն եւ ինքը մինագեք։ Եթե քեզի մտիկ ընե շահեցար քու եղբայրդ, բայց եթե մտիկ չնե քեզի հետ ուրիշ 1 կամ 2 առ, որբեսի 2 կամ 3 վկաներու բերանով ամեն բան հաստատվի։ Եթե անոնցալ մտիկ չնե, եկեղեցինս է, իսկ եթե եկեղեցինալ մտիկ չնե, հեթանոսի ու մաքսավորի պես թողլա քեզի։ Ճշմարիտ կսեմ, երկրի վրա ինչ որ կապեք, երկնքի մեջ կապված պիտի լա ու երկրի վրա ինչ որ արցակեք, երկնքի մեջ արցակված պիտի լա։ Մենք այս խոսքը, որպես քրիստոնյաներ, որպես արթուն քրիստոնյաներ, խոսքին հավատացող քրիստոնյաներ, խոսքը հրճակողներ, ամեն անգամ գրճակենք, գրնալա լսենք, սատանա ես քեզի կգաբեմ։ Տարբեր բաներ քանթենք, կապենք, ամեն ինչ անենք, քանթենք, կապենք, ադոր մեջնենք, շինարար եղրենք։ Բայց երբ որ այս խոսքը մենք կգարտանք համատեքստի մեջ, որ 19-րդ խոսքն շարունակենք կսե դարձյալ կսեմ ցեզի, եթե ցեզ մե երկու հոգի երկրի վրա մի ապանին ամեն ինչ բանի համար որ խնդրեմ պիտի ըլա անոնց իմ հորմես որ երկինքն է, քանզի ուր որ 2 կամ 3 հոգի ժողոված ըլան իմ աննովս հոնեմ ես անոնց մեջ, ես այնտեղ կլնամ։ Շատ կսենք աս խոսքը մենք։ Շարունակությունը տեսեք։ Այնադեմ Պետրոսը մոտեցավ անորուսավ, Տեր, քանի անգամ եթե եղբայրս ինձի դեմ մեղան չէ, պետք է ներեմ անոր, մինչև 7 անգամ։ Լավ, այս խոսքերը իրար հետ ինչ կապ ունին։ Ինչ կապ ունի երկրի վրա կապեք կապված կլա, արցակեք արցակված կլա ու հանգարց Պետրոսը գուկակսե քանի անգամ ներեմ։ Այս բոլոր բաները ներման մասին են։ Ընդհանուր Մատթեոս 18-ը հրաշալի ներման ուսմունք կհաղորդե մեզի։ Հիսուսը ներումի հետ կապված բանը կուտա մեզի։ Եվ Պետրոս հոստեղը գարցնի 7 անգամ, քիչ առաջ մենք կարդացինք, որ Հիսուսն էր, որ գսեր, որ օրվա մեջ 7 անգամ պիտի ներես։ Ուրեմն Պետրոսը 10 լավ սորվեր է եւ եկեր է գսե Հիսուսին 7 անգամ ներեմ։ Հիմա հոստեղը կապել եւ արցակել, եթե դու մեգումը չես ներած, իրեն կապեր ես։ Գրնալը մեկնա քեզի չէ ներած, ինքնա քեզի կապեր է, գրնալը երթասես ները ինձի եւ ինքը քեզի կարծակ է։ Ու երկինքն արցակված կլա, որովհետեւ հայրմերի վերջը գսե որ եթե ներողություն խնդրես, եթե ապաշխարես, ապա կներվիս։ Հայրնալ քեզի կներ, եթե դու ներողություն խնդրես։ Եթե ներես, դունալ կներվիս։ Այս խոսքերը բոլորը ներման մասին են։ Ուստի, եթե դու արցակես, Տերնալ քեզի կարծակ է։ Բայց հիմա Պետրոսը հստակ սորված ըլալով նախորդ տասը, որ 7 անգամ օրվա մեջ պիտի ները, գարձես թե արդեն 7 անգամ ինչ որ մեկը մեղանչեր է, վիրավորեր են 8-րդ եկեր է, համարցակ եկեր է Տիրոջ քովը, ու գսե 7 անգամ, այսինքն հասեր է հոս, 7 անգամ ըրերեմ, գարձես թե ոչ ինչու պիտի կհարցնի 7 անգամ ներեմ, ու տեսեք Հիսուսի պատասխանը։ Այնադեմ Պետրոսը մոտեցավ անոր, Տեր, քանի անգամ եթե եղբայրս ինձի դեմ մեղան չէ, պետք է ներեմ անոր, մինչև 7 անգամ։ Հիսուսը ասավ անոր, քեզի չեմ ասեր թե մինչև 7 անգամ, հաջորդ 10-ն է ասիկա։
հապա մինչև 70 անգամ 7։ Ասոր համար երկնքի թագավորությունը կնմանի թագավորի, որ իր ծառաներեն հաշիվ առնել ուզեց։ Երբ սկսավ հաշիվ առնել 10,000 տաղանդի պարտակամը, մեկը որ 10,000 տաղանդ պարտկեր իր ղեկավարին, այդ պարտականը բերվեցավ իրեն, բայց անիկա վճարելու կարողություն չունեցավ։ Իր տերը հրաման արա, որ Զանիկա եւ անոր կինը ու որդիները եւ անոր բոլոր ունեցածը ծախվին եւ պարտքը վճարվի։ Սկիզբը դաժան հրահանգ, որ ամեն բան պիտի ծախվի, որ պարտ կտրվի։ Իսկ ծառան անոր արչև ինալով երկրբակություն հրավ ու ասավ Տեր համբերե ինձ եւ ամենը քեզի կվճարեմ։ Թախանցակին կխնդրե, որ վճարե։ Համբերե, որ վճարե։ Ծառային Տերը վրան խղճալով արձակեց Զանիկա։ Տեսեք, արձակեց Զանիկա։ Ու պարտ կշնորեց անոր։ Արձակեց ու պարտ կշնորեց։ Վերևն ալ գսե, եթե արձակեք, ձեզի ալ արձակված կլա, ինչ որ կապեք կապված կլա երկինքը, ինչ որ արձակեք արձակված կլա երկինքը։ Աստծո հետ կապ ունի։ Դուք հոգս կներեք, Տերն վերևը կները։ Ծառային Տերը վրան խղճալով արձակեց Զանիկա ու պարտ կշնորեց անոր։ Նույն ծառան ելավ իր ծառայակիցները մեկը գտավ, որ իրեն 100 տահեկաներ պարտ, տեսեք 10,000 եւ 100։ Ինքը 10,000 էր պարտ, ներվեցավ, գնաց մեկ գունքով, որը որ իրեն 100 տահեկաներ պարտ։ Ու Զանիկա բռնելով կխեղտեր ու կսեր վճարե ինձի ունեցածը պարտքը։ Ուստի իր ծառայակիցը անոր ոտքը ինգավ նույնպես, ինչ որ ինքն էր ըրած իր ղեկավարին։ Կաղաչեր անոր ու կսեր համբերե ինձի ու քեզի ամենքը կվճարեմ։ Համբերե ինձի ու քեզի ամենը կվճարեմ։ Բայց ինքը չեր ուզեր հաբա գնաց բանդը տնել դվավ, մինչև որ պարտքը վճարե, ավելի դաժան պահվածք։ Չներեց։ Չներման հզոր դրսևորում ոստեղը, որ կտեսնենք ինչպես պիտի վերջանա։ Երբ իր ծառայակիցները տեսան եղած բաները, խիստ տրտմեցան ու եկան իրենց տիրոջը իմացուցին բոլոր եղածը։ Այն ադեն անոր Տերը կանչեց Զանիկա ու ասավ. «Չար ծառա, այն բոլոր պարտքը ես քեզի շնորհեցի, ինձի աղաչելուդ համար։ Ուրեմն պետք չէր որ դունալ քու ծառայակիցդ ողորմեիր, ինչպես ես քեզի ողորմեցա»։ Անոր Տերը փարկանալով դահիճներուն մատնեց Զանիկա, մինչև որ բոլոր պարտքը վճարե։ Այսպես իմ երկնավոր հայրս պիտի ենե ցեզի, եթե ձեր սրտերեն, ձեր խորքեն, ձեր գլխավոր մարմնի օրգանն է սիրտը։ Ամենակարևոր, որ եթե գենա մարդու կյանքը վերջացած կհամարվի։ Ձեր սրտերեն չներեք ամեն մեկը իր եղբոր հանցանքները։ Սիրելիներ, տեսեք որքան դաժան է, որ Տերը մեզի ներեր է, հիմա գրնալալ այս վերջին տեղը միայն կարտանք ասենք, օ, Հայր Աստված, ինչ դաժան ես, որ մեզի չես ներեր։ Բայց դաժանություն կցանենք, դաժանություն կհնցենք։ Ինչպես այն հայրը նորեն հոր օրինակն է, որ ներեց, թախանցակին խնդրել են վերջ ներեց, ասա որ գնա, պարտքդ քեզի ներվեցավ 10,000, բայց հետո, այսինքն ասոնք մեր մեղքերն են նորեն Աստծո հետ է, աս փոխաբերությունը Աստծո հետ կապված է, այսինքն Աստված մեր 10,000-ը ներեց, որովհետև մենք չենք ուզենալ, ես միշտ գարցնեմ լսարանին, որ կուզեիք, որ ինչ որ դուք ըրած եք էկրանի վրա, ամենը երևի ու ամեն ասկը տեսնի եւ Աստված եւ մարդիկ բոլորը տեսնեն թե դուք ինչ եք ըրած, ինչով եք վիրավորած, ինչ մեղքեր եք գործած ընդհանրապես ձեր կյանքի մեջ, կուզեիք բոլորը գսեին ոչ, մեկը չկա որ ձերք բարձրացնի, ասե այո, ես կուզեի եմրացները թող բոլորը իմանան, որովհետեւ բոլորս մեղանչեցինք եւ սարսափելի մեղքերով եւ 10,000-ավոր։ Ինչ է 10,000-ը բամը չէ մեր կյանքի ընթացքին։ Ոստեղ բարձրապես բյուր թիվը գա։ 10,000 թիվը գա, որ մենք 10,000 մեղք ենք գործած Աստծո դեմ եւ 100 ալ մեր դեմ գործերն։ Ինչ կգարձեք, Աստված 10,000-ը մեզի ներեց ու մենք 100-ը պիտի չներենք։ Մենք գթարատ ենք, ողորմած ենք, ներող ենք, Աստված ոչ։ Նժարներու վրա չի տրվիր, կշերքի վրա չի տրվիր 10,000-ն ու 100-ը սիրելիներ։ Այնպես որ մենք նույնպես պետք է ներենք։ Եվ նույնիսկ ոչ թե որ պարզապես հոստեղ Աստված գվախցեն ներե որ ներվիս, այդպես չէ։ Այդ ներումը հիմնական մենք վարձք ունենք ներման պատճառով, ներման շնորհիվ։
Եթե մենք ներենք, նախև առաջ ներված կլանք ու հետո հերթականությամբ լեցուն օրհնություններ կունենանք, նախև առաջ շտկված հարաբերություններ, նորոգված ընտանիք, տարբեր բաներ ներման պատճառով։ Այնպես որ ներումը միայն սպառնալիք չէ, չես ներեր, չես ներվիր, ոչ, մեր համար է։ Մեզի համար է ամեն բան, որովհետև ներումը հզոր դուր կփանա դեպի երկինք։ Աստծո ցերքը կերկարացնի մեր կյանքի մեջ։ Մեր կյանքի մեջ բարիքները կշատնան ներման շնորհիվ։ Այնպես ալ չներման շնորհիվ չսեմ, պատճառով կսեմ, չներման պատճառով։ Շատ ու շատ արգելքներ եւ դուրեր կգոցվին։ Շատ ու շատ արգելքներ կնան եւ դուրեր կգոցվի մեր համար։ Մարկոս ավետարանի 11-րդ գլուխի, Մարկոս 11 20-26 եկեք բանանք կարդանք։ Մարկոս 11 20-26 Արդուն երբ անգեգ անցնեին թզենին դեսան արմադեն չորցած։ Պետրոսին միտքը եկավ ու ըսավ անոր. Ռաբբի, ահա թզենին, որ անիծեցիր չորցերը։ Տեսավ, որ պտուղ չկա, անիծեց, չորցավ, աս պատմությունը լավ գիտենք։ Պետրոսն ալ գիշեցներ Տեր գսե, որ թզենին, որ անիծեցիր չորցերը։ Հիսուս պատասխան տալով ըսավ անոնց. Աստծո վրա հավատք ունեցեք։ Արևելայերենի մեջ գրված է Աստծո հավատք ունեցեք, ոչ թե Աստծո հանդեպ հավատք ունեցեք, այլ Աստծո հավատք ունեցեք։ Աստված ունի հավատք, իսկ Աստծո հավատքը միշտ պատասխանված է։ Տերը գսե եւ գլո։ Ուրեմն Աստծո հավատք ունեցեք, քանզի ճշմարիտ կսեմ ցեզի, ով որ այս լերանս է, ելիր ու ծովը ընկիր եւ իր սրտի մեջ չերկմտի, հապա հավատա թե ինչ որս է գլա, պիտի լա անոր ինչ որս է։ Այսօր համար գսեմ ցեզի, ինչ բան որ աղոթքով կխնդրեք, հավատացեք թե պիտի առնեք եւ պիտի լա ցեզի։ Իմիջայլոց հետաքրքիր դեպք պատմեմ, ուրեմն Լիբանանի մեջ աղբիմը լեր գա, որ ճիշտ ծովին կողքն է եւ միշտ ատկե հոտ կուքա։ Միշտ հոտ կուքար, տարիներ շարունակ մարդիկ ճագիրտներու մեջ ասած վայելեր են ադոր հոդը եւ օրը չղայնացա աս խոսքսի բիդիսեմ ասի լեր վերկաց եւ ինգիր ծովը հետո կիցա որ Լիբանանի ժողովուրդը այսինքն կառավարությունը հաներա լերը գքանթե եւ ծովը գլեցնե ասի չէ ասի ես յետ կվերցնեմ իհարկե կատակով գսեմ ասի յետ կվերցնեմ ադի ծովը պետք չի աղտոտել պետք է տանել աղդը թափել ուրիշ տեղ ասի իհարկե կատակով այնպես չէ ինչ որ ասի եղավ այդպես եղավ բայց հիմա չկա այդ լերը փարկաստու ինչ որ ասինք եղավ ընդհանուր առմամբ հետո ոստեղ 24-րդ համարի մեջ գսե ասոր համար գսեմ ցեզի հիմա տեսեք գսե որ ինչ որ առանց երկմտելու ասեք կլա տեսեք մենք բոլորս այսքան տեղը գվերցնենք ասենք օ հասու հավատք ունենանք ինչ որ ասենք կլա հրճագենք եւ գլա այդպես հրճագենք եւ գլա այդպես բայց հոս 24-րդ համարեն սկսած Աստված շատ կարևոր բան կզգուշացնե մեզի ասոր համար գսեմ ցեզի ինչ բան որ աղոթքով կխնդրեք հավատացեք թե պիտի առնեք եւ պիտի լա ցեզի երբ որ աղոթքի գայնիկ երբ որ աղոթք կնեք ներեցեք եթե մեգուն թեմ բամ ունիք որբեսի ձեր հայրն ալ որ երկինքն է ներեց ցեզի ձեր հանցանքները իսկ եթե դուք չներեք ձեր հայրն ալ որ երկինքն է պիտի չներե ձեր հանցանքները ինչ կապ ունի աս խոսքը վերևի խոսքերու հետ հստակ գծցնե որ աղոթքը երբ որ մենք գնենք հավատքով նույնիսկ հավատանք որ պիտի պատասխանվի բայց եւ այնպես արգելք կրնալ այդ պատասխանի համար եթե մենք մեզի դեմ հանցանք գործողներուն չենք ներած այսինքն չներումը արգելք է մեր աղոթքներու պատասխանի համար եթե մենք չենք ներած բարաբի գաղոթենք մենք թշնամացուցեր ենք ինքներս մեզի Աստծո առջև բաց դրերենք հսկա պարիս մտրերենք մենք Աստծո եւ մեր միջև երբ որ գա չներում որովհետեւ այս խոսքերը իրար հետ կապ ունին Հիսուսը պարզապես աստասը չի դարու հետո թեմային պատահականորեն որովհետեւ լավ չի դիրաբեդեր դասին պատահականորեն կշեղվի աղոթքի մասին կխոսի մեր աղոթքներու մեր խնդրվածքներու համար որ եթե խնդրենք կլա եթե չի երկմտենք եթե թագենք կբացվի բայց հետո կսի եթե բայց աղոթքի ես կեցած ներե ուրմն ադիկա արգելք է չներում արգելք է սիրելիս կրնալ մինչև հիմա գմեղատրեիր Աստծո գսեիր որ ինչու իմ աղոթքներս չէ պատասխանված որովհետև գիտես քանի հոգի չես ներած քանի բարդական ունիս որ իրենց չես ցկած չես արցակած
հետս շատ հետաքրքիր դեպքում բադայրը որ ցնցեր է ինձ եւ ասիկա մեծ հրաշք մն է ինձ համար։ Եղբայրը գար որ ինձի չեր ներած։ Իմ տեմպան ուներ։ Իհարկե այդ մասին մանրամասն չեմ պատմեր թե ինչ խնդիր է, բայց ինչ որ ծառայողական հարցեր էր։ Բայց ես գսկայի որ այդ եղբայրը ինձի չեր ներած։ Ես արգելք մը գսկայի։ Ու նույնիսկ ես ուրիշ երկիր էի, ինքը ուրիշ երկիր էր։ Տարբեր երկրներու մեջ էինք։ Ու ասանք օրը ծանրություն ասանք եկավ նորեն այդ ծանրությունը որ ինչու այս չներու մը գա, ինչու ինքը ինձի չի ները, չէ որ ես սխալ բամը չեմ ըրած, ես ծառայողականորեն ճիշտ եմ վարված։ Հնարավոր է քիչ մը կոպիտ է եղած, հնարավոր է այդպիսի բանալա։ Հիմա ամենեգուն տեսանկյունը։ Բայց այդ ծանրությունը իմ մեջ կար։ Անընդհատ ինքը ինձի գարձես ասանք բռնած ըլար։ Բայց օրը ես թեթև շունչ քաշեցի ու այդ ծանր բերը ինչպես ծանրը շալկած կերտաս ու մեկ է ցերքետ կվերցնե ու դու հանկից շունչ կքաշես քրդինքդ կսրբես ճիշտ այդպես եղավ սենյակի մեջ հանկարծակի միտքս եկավ ինքը ու մեկ են ասանք գնաց բերը վրա ես չանցած 1-2 վայրկյան արևմտայրեն վայրկյան արևելայրեն րոպե մարդը զանգեց ինձի ապշեցա հերացայինը տեսա որ նույն մարդն է որու հետ երկար ժամանակ չեմ խոսած անանք չէ որ ամեն օր ինձի կզանգեր զանգեց ինձի ու խոսավ բարև ես մեկեն չամբերելով ասի եղբայրս քիչ առաջ դու ինձի ներեցիր չնայած արդեն զանգնալ ներելու նշան էր ասավ այո ես քեզին ներեցի դու պատկերացրեք հոգևորի մեջ ինքը հերու ինձի ներեց եւ ես ուրիշ երկրի մեջ ալալով ես սկացի որ ծանր բերը ին վրա ես ինգավ ու ինքը ինձի ներեց արցակեց ու իրեն ալ արցակվեցավ ու մենք այսօր հրաշալի ընկերներ ենք Փառք Տիրոջը մենք ամեն օր իրար համար օրհնություն ենք ուստի եթե մենք կմտածենք որ բամը մեկը կործեր է մեր հանդեպ որ սխալ է թշնամություն է մտած մեր մեջև վիճապանություն կա տարածայնություն կա այս բանով մենք պիտի ցկենք ասիկա մենք պիտի հերացնենք մեր կյանքեն որովհետև կրնալալ մեր համարած թշնամիները դառնան մեր ընկերները քրիստոնեությունը գսե որ մենք չպիտի անիծենք մեր թշնամիներուն անիծեսն է ավելի վատ կլա պիտի օրհնես որ խելքը բացվի աչքերը բացվի մարդիկ անոնց ինչու կօրհնես կսեն օրինակ անոնց պետք է անիծել որ վերջանան սիրելներ մենք որ անիծենք դիվային ուժերը կարծակենք իրենց վրա ու դիվային ուժերը հետո պետք է դառնան մեր վրա գուզես որ դիվային ուժերը դառնան քո վրա ուրմն անիծը բայց եթե կորտնես ինչ կնես դու բարի ուժը հրեշտակներուն գարցակես իր վրա գսես Տեր օրհնե իրենց ադորամար Տերը Հիսուսը աշխարհ ստեղծող մարդ ստեղծող Հիսուսը կպատվիրե գսե օրհնեցեք ձեր թշնամիներուն աղոտ կրեք իրենց համար որ իրենց աչքերը բացվի իրենք հասկանան ու դառնան ձեր բարեկամները Չէ թող մնա մեր թշնամիները որ մենք ճագերտներու մեջ օրհնված ըլանք այդպես մենք ինքներս անիծված կլանք այնպես որ թող հայտնությունը լասի մեր համար որ եթե մեզի անիծողներուն օրհնենք կբացվի իրենց ականջները հոգևոր իրենք կլսեն իրենց խիղճը իրենց կսկսե ինչ որ ձևով շարժիլ տանջել ու իրենք կդառնան դեպի Տերը ինչպես որ աղոթեց Ստեփանոսը երբ որ իրենք քարերով կսպանեին Ասավ Տեր ները իրենց չանիծեց ինքը իրեն հայոյող կհամարեն ինչ հայոյություններ կխոսիս Հիսուսի մասին քարոզելով ինչ հայոյություններ կխոսիս բայց ինքը ինչ երավ ասավ Տեր ները եւ ոնդեղը Պողոս Արաքյալը գեցած էր հակուստները տարին դրին Պողոս Արաքյալի արչեւ ահա վկայությունը լալու համար քարկոցեցին կան մարդուն որը հայոյություններ կխոսի առ Աստված Ստեփանոսը աղոթեց ները Տեր ես կհավատամ որ այդ աղոթքը պատասխանվեցավ որ Պողոս Արաքյալը դե որ Սողոս մարտասպան էր Սողոս մարտասպանը հալածողը դարձավ Պողոս Արաքյալ ահա թե ինչ կնշանակե մեզի անիծողներուն մեզի քարկոցողներուն օրհնենք գուզեք որ Պողոսը մնար թշնամի Տիրոջը իհարկե ոչ տեսեք աղոթողներու բանակի շնորհիվ դարձավ Հիսուսը կաղոթեր մարդոց համար խաչի վրա գսեր հայրները չեն գիտեր ինչ կնեն հոնդեր են շատերը հետո մենք պատմության մեջ են Այդ վկայությունները կլսենք, որ հոնդեղ են խաչի մոտ եղած շատ մարդոցմե մարդիկ դարձի են եկած եւ հավատացեր են, սերն իրավ ճշմարիտ ասմարտը Աստծո որդի էր։ Ու մենք գիտենք, որ
այդ աղոթքները պատասխանվեր են, բարաբիջ են, այդ օրհնությունները չեն գրնար առ Աստված չելել։ Այնպես որ ցեզի կխնդրեմ, միշտ ներողը լակ, գտածը լակ, որ Տերնալ, որ մեր բյուրավոր հանցանքները, ասենք կախված են մեր վերևը, ներե ու մեր վրա եղած սև երկինքը, մութ ամբերը ծրվին ու մեր աղոթքները պատասխանվին։ Ահա թե ինչ է չներումը, այդ արգելքը, որ սարսափելի է։ Բեն Կորինթացիս 2-րդ գլուխը 7-ին 11 համարները գուզեմ կարդալ։ Բեն Կորինթացիս 2-րդ գլուխ 7-ին 11։ Գսե այսպես. Ուստի ընդհակառակն ավելի ներել պետք է անոր ու մխիթարել զայն, որ չլա թե այնպիսին չափազանց տրտմություն են ընկղմի, այսինքն մարդոց պետք է ներել, որ ավելի խորունկ ստրեսի մեջ, սարսափելի վիճակների մեջ չլա։ Ուստի կաղաչեմ ցեզի, որ անոր վրա ձեր սերը հաստատեք, քանզի ասոր համար գրեցի, որբեսի ձեզ փորձելով գիտնամ թե ամեն բանի մեջ հնազանդ եք, որով որ դուք բամը ներեք, ես ալ գներեմ։ Վասնզի, եթե ես ալ ներեմ, որով որ գներեմ, ձեզի համար է, Քրիստոսին կողման է, կամ մասամբ, որ ձեր ամենու վրա ծանրություն չցկեմ, այսինքն ծանրություն է ադիգա, որ չլա թե զրկանք մը կրենք սատանային, քանզի անոր խորհուրդները գիտենք։ Սիրելիներ, ուզեմ արևելա հայերեն աս վերջի պահը կարդամ, բայց եթե դուք մեգումը չներեք, ես ալ, որովհետև եթե բամ մներեմ, որում որ կներեմ, ցեզի համար է Քրիստոսի առջև, որ սատանան զրկանք չնե, ահա արգելքը, եթե չներենք, սատանան կրնա մեզի զրկանք կնե, որ անոր խորհուրդներուն ալ անտեղյակ չլանք, այսինքն անոր գաղտնիքներուն անտեղյակ չլանք, որ գա չներման պատճառով սատանայի ձեռքը մեր կյանքի մեջ, դուրս հանեք այդ ձեռքը, դուրս հանեք այդ փուշը, որ մդեր է գարձես ձեր կողորտը, որ կգոչվի այդ չներումը։ Ես գուզեմ մեկ հատ բան մսեմ այն մարդոց, որովհետև երբ որ ես աս խոսք արձակեցի, ես ասանք հոգիս մեջ լսեցի, թե դուք ինչպես կսեք, բայց դժվար է, ես չեմ գրնար, դու գնայիս իմ աչքերու մեջ կսես, եղբայր, շատ դյուրին կխոսիս, բայց ես չեմ գրնար, ես գիտեմ, որ դժվար է, բայց գուզեմ ձեզի հետաքրքիր համեմատական մանեմ, որ դյուրացնեմ ձեզի։ Սիրելիներ, եթե դանակով ձեզի վիրավորեն, դանակով ձեր մարմինը վիրավորեն, կամ ձեր ինչ-որ հարազատին վիրավորեն, ինչ կգարձեք, սպանողը կամ վիրավորողը բանդ կմտնե, թե այդ դանակը, դանակն է բուն թշնամին, թե դանակով զարնողը։ Ես գիտեմ, եղբայր գսես, իհարկե դանակը ինչ կապ ունի, դանակով հացալ կգդրեն, դանակը օրհնություն է ընդհանուր առմամբ, որու ցերկերու մեջ, մարդասպանի համար օրհնություն չէ, հացթուխի համար օրհնություն է։ Ուստի մենք դանակի հետ հարց չունենք, մենք դանակ բռնող հանցագործին հետ հարց ունենք, ան է հանցավորը, առակ բանամ, սիրելներ շատ ատեն, մենք եղբայրներ ու քույրեր, հարազատներով նույնիսկ, սատանայի ձեռքերու մեջ, մարդասպանի ձեռքերու մեջ տանակ կդառնանք ու մեզի կործածելով, որպես տանակը գահարված է եւ կվիրավորե մեր հարազատներուն։ Ուստի հիմա շատ լավ գիտեք, թող ձեր միտքը բացվի Սուրբ Հոգիով, որ սատանան ձեր հորը եւ մորը, ձեր զավակներուն, ձեր ազգականներուն, ձեր հարազատներուն կործածերը որպես տանակ, որ ձեզի վիրավորե, որովհետեւ Հիսուս կսեր ներե չեն հասկացած ինչ էր ածեմ, որ հասկնա ինչ էին ներ։ Այսինքն սատանան է կործածած այդ մարդոց, որպես զենք վիրավորելու, ցավեցնելու։ Այնպես որ սիրելիներ, կխնդրեմ վերաբերվեք որպես տանակ եւ ոչ թե մարդասպան։ Ուստիսեք Տեր, ես մեկ թշնամի ունիմ, սատանան է իմ թշնամին։ Ինքն է կործածած, ինքն է հրահրած, ականջին խոսած, որ ընեմ այս բանը։ Ես ընկերներ ունեի ժամանակին, երբ որ աշխարհիկ էի, սարսափելի տեսարան է, երբ որ հիմա գվերիշեմ,
մենք կռիվներ գնեինք շատ ու ընկերներս մեկ այսպիսի արտահայտություն կներ։ Սատանեն ինձ գսե, որ ելիր այս բանը ու ինքը գելեր ու գներ։ Պաստորեն ասածս իրականություն է, որ շատ մարդիկ, որ հանցանքներ են, հետո նորեն կանդրադառնան, կարտնան, գսեն մենք չէինք ուզեր այդ բանը անեինք։ Չեմ գիտեր ինչ որ միտք մի եկա, որ ես այս բանը անեմ։ Բոլոր հանցակործներու քովը կնա։ Դաժան հանցակործներու քովը կնա։ Ասե ինչու օրիր, գսես չի ուզեր։ Որ ինչ որ մեկը, ես չեմ ասեր որ իմ արդարացնենք, որ մը լման կատարյալ արդարը, չէ, իմ համակործակցեց, բայց ինքը չէ, սկզբն աղբյուրը, այդ պղտոր աղբյուրը սատանային եկավ։ Ուստի կխնդրեմ վերաբերվեք մարդոց ոչ թե որպես թշնամի, այլ գործածված զենք։ Սատանայի կողմեն, փուն թշնամի կողմեն, որտեղ մեր պայքարը արյունի մարմնի դեմ չէ, այլ այդ մարմիներու գործածող յետևը գեցած այդ խավար ուժերու թեմն է, որ այդ խավար ուժերն են, որ կստիպեն, որ մեզի ցավ պատճառեն, այնպես որ ներեք, բաց եկեք, ինչպես որ հայրը ձեզի ներեց, դուք ալ ներեք, որովհետև ներելը զորավոր զենք է, որը կարող է փշրել ցանկացած տեսակի ամուր պատ, ցանկացած տեսակի ամուր պատ եւ կհաղթե անհաղթելին, հզոր բան մնեգա ասիգա, գիտեք, հետաքրքիր պատմություն մգա, ուրեմն պատահական երկու հոգի կհանդիպին, որ այդ մեկ հոգին ընտանիքի անդամները բոլորը, եթե ես չեմ սխալ, իր գինը եւ երեխաները մահացած կլան, բարձրապես ճանապարհային ինչ որ վթարի պատճառով, որի պատասխանատուն ուրիշ անց եղեր է։ Եվ մեկը մյուսին հրավիրե գսե որ գիտես ինչ, եկուր, Տերը քեզի կսիրե, գուզե որ վերստին ծնիս, ապաշխարես։ Այդ հավատացյալ մարդը գսե, գուզե որ դու դարձիկաս, Հիսուս Քրիստոսին ճանչնաս, ընդունես քեզի որպես Տեր եւ Փրկիչ, գսե անգարելի է, անգարելի է։ Ես չեմ դառնար։ Գսե, բայց ինչու գսես անգարելի է։ Կարծես թե գուզես, բայց գսես որ անգարելի է։ Գսե, չէ, հնարավոր չէ։ Հնարավոր չէ որ Աստված ինձ ներե։ Գսե, ինչու ինչ ես գործած որ Աստված քեզի պիտի չներե։ Գսե, ես ճանապարհային հատուկ տեղ կաշխատիմ, ճանապարհի վրա ուր որ գամուրջ կբանամ եւ կքոցեմ, եւ գսե ես այդ տեղը կաշխատիմ եւ գսե իմ անուշադրության պատճառով, իմ սխալի պատճառով ես ընտանիքիմը ասանք ընտանիքի ու կսկսե նկարագրել գինը, երեխաները եւ այլն, եթե ես չեմ սխալիր, գսե որ բոլորը իմ պատճառով մահացեր են։ Հանկարծ այս պատմության ընթացքին, երբ որ ինքը կպատմի որ ասանք բաները, այդ իրեն ձերք մեկնողը Հիսուս Քրիստոս քարոզողը գսե որ դու ինչ կխոսիս։ Գսե այս բաները, գսե ինչ ինքնաշարժ եղեր է, ինչ օթո եղեր է։ Գսե ասանք, այս մարդիկ եղեր է մեջը։ Գսե այո, գսե դուք իմ ընտանիքի անդամներն են։ Դու իմ ընտանիքի անդամներու զոհվելու պատճառ ես դարձած։ Հուզմունքը կխիղթի այդ մարդուն, որ կգիտնա որ դիմաց գեցած է մարդասպանը, որ իր ընտանիքի անդամներուն սպանողն է դիմաց գեցած, որի համար ինքը հիմա բարեխոսություն կնե եւ կառաջարկե որ Հիսուս Քրիստոսին ընդունե որպես Տեր եւ Փրկիչ։ Բայց քանի որ մարդը կճանչնա Հիսուս Քրիստոսին գսե աչքերը լեցված արցունքներով գսե ես քեզի գներեմ, որովհետեւ Հիսուսն ալ ինձի ներեր է։ Ես քեզի գներեմ։ Ու այդ սրտաճմլիկ իրավիճակը կպատկերացնես այդ մարդը, որ հանգարց հայտնվեր է այն մարդու դիմաց, որի ընտանիքի սպաներ է։ Սիրտը կփլվի հոստեղը, կփշրվի այդ քարացած սիրտը եւ Հիսուս Քրիստոսին կընդունե որպես Տեր եւ Փրկիչ, այդ մարդու ներելու պատճառով, այդ մարդու բաց արձակելու պատճառով, բաց ցկելու պատճառով, արձակեց եւ արձակվեցավ, ներեց եւ ներվեցավ։ Հարազատ ընտանիքի անդամներուն սպանողին ներեց եւ այդ մարդը փրկվեցավ։ Ինչպիսի հզոր պատմություն, իրական պատմություն է ասիկա։ Ինչ կրնա ավելի սարսափելի դեպք տեղի ունենա, քան ասիկա, կրնա կսել։ Երբ որ դու հանկարծ հանդիպիս մարդասպանին, որ ամենակու հարազատներուն սպաներ է։
Գիտես ասի ինչի նման է։ Հենց Աստծո պատմությանը նման է։ Մենք ինքներս մեր հանցանքներով, մեր մեղքերով սպաներ ենք Աստծո ամենահարազատին, որ մեր մեղքերու պատճառով եկավ այս աշխարհ, Հիսուս Քրիստոսը, Տերը իր որդին զոհեց։ Կա այսպիսի պատմություն եւս իրական, կրնակ դիտել, նույնիսկ ֆիլմը կա ադոր։ Գամուրջ ֆիլմն է, որ երբ որ մեկը հայրը կտեսնի, որ գամուրջը այսպես բաց է եւ իր երեխան հոնդեղը գաշխատի, եւ գամ պետք է կոծե այդ կամուրջը եւ երեխան մահանա, գամալ ամբողջ գնացքը, ամբողջ շոկեքարշը կա եւ մտնե այդ փոսի մեջ, այդ անտուտ եւ բոլորը կործանվին։ Չի գիտեր ինչն է այդ պահին այդ մարդը։ Սարսափելի վիճակի մեջ է, գամ պիտի քաշե այդ բանը, կոծե կամուրջը եւ երեխան մնա եւ ամբողջ այդ անձնակազմը մնա ողջ, այդ տրանսպորտի անձնակազմը մնա ողջ, երեխան մնա ճխլվի մեռնի, ճզմվի հոնդեղը։ Պահմը որ կերևակայես կրնալ ցնորվի սխենթանաս, բայց վերջի ուժը գուկա այդ մարդու վրա, որ ինքը այդ բռնակը կկոծե կքաշե դեպի վար եւ գամուրջը կկոծվի երեխայի վրա եւ ամբողջ այդ տրանսպորտի անձնակազմը կմնա ողջ։ Ոստեղը գսեն եւ Աստված այնպես սիրեց այս աշխարհը, որ մեկ հատիկը զոհեց։ Դրավ այդ մեկ հատիկը, որ բոլոր այդ տրանսպորտ, այս աշխարհի տրանսպորտի մեջ եղած մարդկությունը մենք, այսինքն ես եւ դու, եղբայրս, քույրս մնանք ողջ։ Այս իրական պատմություն է։ Միայն Աստվածային ուժը կրնա այսպիսի բան անել, սիրելիս։ Բայց դիք վիրավորանքը չենք կրնար ներել։ Երկու ընկերոջ պատմությունը գուզեմ պատմել։ Անաբադի մեջ երկու ընկեր ասանք վիճապանության, կոնֆլիկտի մեջ կմտնեն։ Եվ մեկը մյուսին գապտակ է։ Անաբադի մեջ, ավազի վրա գալեն։ Մեկ ընկերը, որում որ ապտակեր են, գերտա եւ ավազի վրա գկրե, իմ սիրելի ընկերը ինձի ապտակեց։ Հետո գանձնի որոշ ժամանակ նորեն ինչ որ ճանապարհի ընթացքին որոշ բան մտեղի կունենա, հոնդեղը լողապ կա, այդ լողապի շարունակեց ճանապարհը գեղեցիկ օազիս մը կդան, որոշեցին որ լողան։ Այդ տղան որ ապտակ ստացած էր, այդ որ գրեր է, գփրկվի խեղտվել են, իր այդ ընկերը գփրկե։ Գահանե եւ գփրկե, եւ այդ տղան որը որ գփրկվի, այդ նույն մարդը գելե եւ նույն գրողն է, գելե եւ արդեն ժայռի վրա, քարի վրա գկրե, որ իմ սիրելի ընկերս իմ կյանքս փրկեց։ Այդ ընկերը, որը որ սխալ բաներ արծեր իր հանդեպ, հետո այլ փրկած էր միևնույն մարդուն, միևնույն այդ ընկերոջը, հարազատին, որոնց միջև սկիզբը կոնֆլիկտ եղավ, վիճապանություն եղավ, ապտակ եղավ, այսինքն վիրավորանք եղավ ոստեղը, ինչ տեղի ունեցավ, գրեց ավազին։ Հետո երբ որ փրկեց գրեց ժայռին, ասավ ինչու այսպես էր, գսե որովհետև գիտես ինչ, երբ որ դու վիրավորեցիր, ես գրեցի ավազին, որ հետո հովը քամին փչե եւ այդ վիրավորանքը անցնի եւ երթա, բայց երբ որ դու իմ կյանքս փրկեցիր, ես գրեցի ժայռին, որ հավիտյան մնա։ Այնպես որ սիրելներ, մեր կյանքի մեջ ալ այսպես է, այսպես պետք է լա։ Մենք ամեն մեր դեմ հասցած այդ վիրավորանքները, ցավերը պետք է գրենք ավազին։ Թերևս ծովի ավազին, որ ջուրը կա եւ մաքրե եւ տանի, բայց այն լավ բաները մտաբերենք եւ պահենք եւ շատ մարդիկ, որոնք որ մեզի շատ լավություն հրած են, շատ օրհնած են մեզի եւ բզդիկ սխալ մնեն ներգրնալը մտածենք, ասենք, օ, վիրավորեց, իսկ այդ մյուս լավությունները բոլորը մոռնանք, քավլիցի։ Սիրելիներ, այս ուղերձը կմոտենա ավարտին եւ մենք միասին աղոթք պիտի ունենք։ Եվ ես մինչև աղոթք գնել ասեմ, որ քրիստոնյան մարդկային թշնամի պիտի չունենա, որովհետև Մատթեոս ավետարանի 5:43-ին 47-ը գսե լսերեք, որ ասվեցավ քո ընկերդ սիրես թշնամի տադես, բայց ես ցեզի գսեմ սիրեցեք ձեր թշնամիները եւ օրհնեցեք ձեզ անիծողները։ Բարի կրեք անոնց, որ ցեզի կատեն եւ աղոթք կրեք անոնց համար, որ ցեզ կչարչարեն եւ կալածեն, որովհետեւ ձեր երկնավոր հորը որդիներն ըլակ, վասնզի
իր արևը գծակեցնե թե չարերուն եւ թե բարիներուն վրա եւ անցրև գղրգե թե արդարներուն եւ թե մեղավորներուն վրա վասնզի եթե դուք ձեր սիրողները սիրեք ինչ առավելություն կունենաք չէ որ մաքսավորներն ալ նույնը գնեն եւ եթե միայն ձեր եղբայրներուն բարև տակ ինչ ավելի գնեք ուրիշներեն չէ որ մաքսավորներն ալ մեղավորներն ալ նույնը գնեն ուրեմն դուք գադարյալ եղեք ինչպես ձեր երկնավոր հայրն ալ գադարյալ է Տերը կբադվիրե որ մենք հոր նման հայր Աստծո նման գադարյալ լանք եթե կբադվիրե ուրեմն մենք այդ ճանապարհի մեջ պետք է քալենք ու համարձակ քալենք այդ ճանապարհի մեջ չլա որ եթե նույնիսկ սայթակինք պետք է եւս մեկ անգամ ետ դառնանք ու շարունակենք այդ ճանապարհով որովհետեւ այդ ճանապարհն է միակ օրհնյալ ճանապարհը որովհետեւ ուրիշ ճանապարհ մենք չունենք մենք պիտի ներենք մենք քրիստոնյաներ ենք մեր ազգը դառն կյանք տեսեր է դառն պատմություն ունի բայց ես կհավատամ որ Աստված է դատավորը Աստված ամեն բան գիտե գնալ մենք մեզի դատավոր համարենք եւ անիծենք բոլորին չնայած մենք ինքներս մեզիալ կանիծենք մեկս մյուսի մեղավոր հանելով բայց եկեք ամեն բան հանցնենք Աստծո ձեռքերու մեջ սիրելներ խնդրանք մը ուր որ եք ես գուզեմ որ ոտքի գենաք որ մենք միասին աղոթք բարձրացնենք միասին երգրբակենք միասին երգենք Տիրոջը որտեվ երկնալ Տիրոջը ուղված աղոթք է որ Տերը մեզի ները Տերը մեզի բարձրացնե մենք ներենք մենք օրհնենք մեզի անուծողներուն որովհետև այսպես է վայել մեզի որպես քրիստոնյաներ եկեք ոտքի գենանք եւ աղոթք կնենք Տեր իմ Աստված փառք ես Սիրելի հայր փառք ես օրհնյալ ես դու Տեր իմ Աստված երկնային հայր Հիսուս Քրիստոսի անունով մենք քո առջևդ ենք ով արքա արքաներու Եվ կխնդրենք որ ներես մեզ Այն մեր կործած մեղքերը գիտակցաբար թե անգիտակցաբար Տեր իմ Աստված մենք կապաշխարենք կսենք որ ները մեր հայր Ինչպես դու ես ներած մեզի մեր այդ բյուրավոր հանցանքները մենք ալ գներենք այն մարդոց ովքեր որ պարզապես հարյուրավոր տասնյակ հանցանքները թույլ տված է մեր հանդեպ Տեր Մեր Աստված անհամեմատելի են այն քու ներած մեղքերը որ ներեր ես մեզի անոնց համեմատ որ մենք ենք ներած անպախտադելի են Տեր իմ Աստված ուստի մենք Տեր ինչ պատարակ մատուցենք ինչ զոհենք եթե ոչ ամբողջ սրտով ամբողջ հոգիով ասել որ ները մեզի Տեր որ դու ներող Աստված ես որովհետև դու գթառատ գտասիրտ Աստված ես ողորմած Աստված ես քո ողորմությունը հավիտյանս հավիտենից է Տեր ամբողջ փառքն ու պատիվը քեզ Տեր իմ Աստված Հիսուս Քրիստոսի զորավոր անունով ները բարձրացուր ձեռքերդ եւ պարզապես աղաղակե երգե ասե Տեր ները որ համարձակ կամ քեզ մոտ փարվեմ ոտքերի վերքեր թամբուրե փարվեմ ոտքերի սիրտ վայել ախուր գնամ ես անուշ քո երեսի Երբ քաղցրեց այնը, խոսքերդ են մեղմիկ, բաժինս դու ես, Հիսուս սիրելիս, փարվեմ ոտքերի, սիրտ
Փարվեմ ոտքերի սիրտ վայել Champeke Tegus Pasho Baistանում են գահիտ մոտ Փարվեմ ոտքերի սիրտ վայել Փարվեմ ոտքերի սիրտ վայել Ախուր գնամ ես անուշ քո երեսից Երբ քաղցրեց ձայնը խոսքերդ են մեղմի Բաժինս դու ես Հիսուս սիրելիս Փարվեմ ոտքերի սիրտ վայել Փարվեմ ոտքերի սիրտ վայել Ներիր մեզ Տեր մեր հանցանքները Տեր Ըլա գիտակցապար կործած Ըլա անգիտակցապար Տեր Ները ամեն մեկուն Տեր Ինչպես որ դուն խաչի վրա գսեիր Հայրները որովհետև չեն հասկացած ինչ հրացեն Չեն հասկնար ինչ կնեն Թեև շարունակեն վիրավորել մեզ Ցավ պատճառել մեզ Մենք մեր Տիրոջ նման Հիսուսի նման Խաղաղ Գսենք հայրները Չեն գիտեր թե ինչ կնեն Խաղաղություն Մտքերից վեր է Թող թափանցի սիրտը իմ Փարվեմ ոտքերի սիրտ վայել Փարվեմ ոտքերի սիրտ վայել Ախուր գնամ ես անուշ քո երեսից Երբ քաղցրեց ձայնը խոսքերդ են մեղմիկ Բաժինս դու ես Հիսուս սիրելիս Փարվեմ ոտքերի սիրտ վայել Փարվեմ ոտքերի սիրտ վայել Որ համարձակ կամ քեզ մոտ Փարվեմ ոտքերի սրտ վայել Փարվեմ ոտքերի վերքեր թամփուրը
Ախուլ գնամ ես անուշ քո երեսից երբ քաղցրեց ձայնը խոսքեր դեմ մեղմիկ բաժինս դու ես Հիսուս սիրելիս Parvem ոտքերի սրդ վայել Parvem ոտքերի սրդ վայել Parvem ոտքերի վերքեր Տերի Աստված այս ներման հոգի համար որ միշտ արձակված է եղած ամեն մարդու համար կխնդրեմ ամեն եղբորս քրոջս համար որ հենց հիմա մեզի գտիդեմ որ Տեր ներումը մտնի իրենց սիրտը Տեր փափկացուր իրենց սիրտը Տեր իմ Աստված թող իրենց այդ քարեղեն սիրտերը փշրվին թառնան մսեղեն Տեր իմ Աստված Հիսուսի սքանչելի անունով միայն Հիսուսի անունով կրնա Տեր ամեն ծունկ ծրի իջնե դեպի վար եւ ամեն այդ սխալ բաներ խոսող բերաններ սկսեն ճիշտ բաներ թավանել Հիսուս Քրիստոսի զորավոր անունով Հիսուսի անունով մենք ներումը գրչակենք Տեր մաքրե ու սրբե եղբայրներուս քույրերուս Տեր դժողքի ճամփաներ են հանե, կորասյան ճամփաներ են հանե, այդ խավարի ճանապարհներ են հանե, այդ անտունտի ճանապարհներ են հանե, ով Աստված Տերու։ Ամեն մեկը որ իրեն Աստված կարծեր էր եւ չեր ներեր, թող հենց հիմա փշրվի ու հասկնա, որ ինքը մարդ արարած է։ Այսօր կա մարմնի մեջ վաղը չկա, բայց քո առջևդ պիտի կենա Տեր։ Եվ ադոր համար կսենք հայր ներե Մեր հանցանքները ինչպես որ մենք կներենք մեր պարտապաներուն եւ մեզ փորձության մի տար այլ ազատե չարեն քանի որ քու գտե արքայությունը զորությունը եւ փառքը Հավիտյանս Հավիտենից եւ կրնան կսենք ամեն հալելույա Փառք ես ամենակարող Աստված Փառք ես Տեր որ ներեցիր Փառք ես Տեր որ ներում շնորհեցիր եւ օգնեցիր մարդոց որ իրենք հալ ներեն Այն մարդոց, ովքեր որ ցավ պատճառեր են։ Փառք ես մեր Տեր Աստված։ Այո Տեր, մենք բաց կցկենք, ազատ կարծակենք Տեր։ Այո Տեր, հենց հիմա դու գուցցնես մարդոց եղբայրներուս ու քույրերուս ովքեր որ գտիդեն այն մյուս մարդոց, որոնց որ չեն ներած։ Դուք այսօր օրհնված եք։ Դուք այսօր օրհնված եք, որովհետև Տերը ձեզի ներեց, Տերը ձեր հանցանքները սրբեց, եւ դուք ալ պետք է ներեք։ Այդ մարդիկ, ովքեր որ գախյալ են իմացես մե, իրենք ալ պետք է օրհնված լինեն ձեր ներելու պատճառով։ Սուրբ Հոգի։ Քու ձեռքերուդ մեջ կանցնենք ամեն ինչ, թող հրաշքներ տեղի ունենան Տեր իմ Աստված։ Թող վկայություններ ծնին իմ Աստված, լեցուն այս խոսքի պատճառով։ Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ողջ փառքն ու պատիվը միայն ու միայն Տեր իմ Աստված քեզ միայն ու միայն քեզ ով մեր երկնային հայր որ երկինքն ես հալելույա